Ներ որպես լեգիտիմ իշխանություն։ Շնորհակալություն, Վագն Ալեքսանյան։ Պարոն վարչապետ, նախ շնորհակալություն զեկույցի համար։ Դուք իհարկե արդեն նշեցիք, որ բանակցային ընդհանուր պրոցեսի մասին տասնյակ գուցե հարյուրավոր անգամ խոսել եք թե դուք, թե մենք բոլորս, բայց ես վերջերս օրինակ շփում ունենալով մի վերլուծաբանի հետ, ով փաստացի բավականին պահանջված վերլուծաբան է, հասկացա, որ իրականում մենք այստեղ բաց ունենք, որովհետև մարդիկ, այդ թվում նաև քաղաքական վերլուծաբանները դեռ այդքան էլ լավ չեն պատկերացնում 2016-ին բանակցային գործընթացում տեղի ունեցածը ու 2016-ի բանակցային փաթեթով համանախագահների կողմից առաջարկված տարբերակով, որը շատերն անվանում են Լավրովյան պլան կամ համանախագահների առաջարկ, դա չէ էականը, չեն հասկանում այդ տարբերակի ողջ ողբերգությունը, որպես այդպիսին մեզ համար, ու չեն հասկանում, որ այդտեղ կար որոշակի շրջադարձ, շատ հստակ շրջադարձ կարելի է նույնիսկ ասել. Ես դրա համար հիմա կխնդրեմ, որ դուք ևս մեկ անգամ ամբյոնից ներկայացնեք, թե ինչ ա տեղի ունեցել հենց 2016-ին բանակցային գործընթացում ու ինչ ա փոխել այդ առաջարկը առհասարակ այդ ամբողջ բանակցային կոնյուկտուրայում։ Եթե շրջադարձը շատ պատկերավոր ներկայացնենք, մենք այսօր խոսեցինք 98 թվականի իրադարձությունների մասին։ 98 թվականի իրադարձությունների լեյտմոտիվը ինչ էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կարծում էր ընդունել, որ հարցը լուծվի փուլային տարբերակով։ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը և նաև Արցախի այն ժամանակվա իշխանությունները ասում էին ոչ, չենք ընդունում դա և հարցը պետք է լուծվի փաթեթային տարբերակով։ Եվ սա դարձավ լեյտմոտիվը, այն բանակցային թուղթը, որը ես որպես վարչապետ իմ սեղանին դրված է, վերնագիրը եղել է հետևյալը, Ա. Պերվմ էտապ է, Ի. Դալնեշը խշագախ, Նագորնը Կարաբախսկվը, ուրիգուլի ռվենյը։ Հիմա շրջանը պատկերացրիք, այսինքն այն մարդը, որը ասելա, որ փուլային լուծումը համարյա դավաճանություն է և այն ժամանակ պարտվողականություն, 2018 թվականին թողելա մի բանակցային սեղանին վրա մի թուղթ, որի վերնագիրը դա է, օպերվմ էտապ է ու ի ո դալնեն շխշագախ, Նագորնը Կարաբախսկվը, ուրիգուլի ռվենյը։ Այսինքն, փուլային լուծման դեմ իշխանապողություն անող մարդը եկել հանգելա նորից փուլային լուծման, բայց այդ փուլային լուծման մեջ այնքան տրոհումներ կան, որ ես օրինակ ինքն էլ իմիջայլոց միշտ հաշվի առեք է, հլե ես ամեն ինչը հարցը Ադրբեջանը համաձայնա դրա այդ թե չէ, որովհետև ասում են մենք Հարապաղի հարցը սենց կլուծենք, նենց կլուծենք, շողջան, լուծեիք, և մորանում են, ասում են այբ բանը են ժամանակ սենց էր, մորանում են, չստորագրված թղթերում արկա գաղափարները ներկայացնում են որպես հաղթանակ։ Համանախագահաների դերակատարումը որն է, իրանք վերցնում են գաղափարներ, թե տարբեր կողմեր ինչ գաղափարներ ունեն, փորձում են այդ գաղափարները հղկել և դնել թղթի մեջ։ Բոլորս ամենք բոլոր գաղափարներն է կարող ենք ունենալ, բայց Ղարաբաղի հարցի ամբողջությունը 18 թվականի դրությամբ այնքան կտրտված եղել մանրամասների, ինքը փուլային տարբերակ չէր, ինքը հիպերփուլային տարբերակ էր, հիպերփուլային տարբերակ, այսինքն փուլային 98-ի փուլային տարբերակից եկել հասել ենք 2018-ի հիպերփուլային տարբերակի, կամ 16 թվականի, որովհետև վերջին փաթեթը 16 թվականի օգոստոսին է եղել, արձագանք եք կշարունակեմ։ Շնորհակալություն, ես նաև ուզում եմ հիշեցնել մեր քաղաքացիներին, հատկապես նրանց է ուված, որ 2018 թվականին ձեր սեղանին փուլային տարբերակ թողած իշխանության առաջին դեմքերը
Արնվազն ազգային ժողովի նախկին փոխնախագահի Էդվարդ Չարմազանովի եւ մնացածի մակարդակով հանրայնորեն ձեզ քննադատում էին ու այսպես ճոռոմ-ճոռոմ արտահայտություններն անում չհամարցակվեք բանակցել փուլային տարբերակով։ Ու այս ամեն ինչը պահպանված է մամուլում, ու սա նաև խոսում է այն մասին, որը որ դուք եք շատ հաճախ ասում, այն խզման մասին, որը կա հանրային տիրույթում ու որը կար բանակցային գործընթացում, ես բայց նաև նկատի ունեի այս առումով, պարոն վարչապետ, որ 2016-ին միջանկյալ կարգավիճակի մասին դրույթի մասը ես կխնդրեի, որ նաև բացեինք մեր քաղաքացիների համար։ Շնորհակալություն։ Դեն 2018-ին չենք համարձակվել բանակցել փուլային տարբերակով։ Հենց այդ ամբողջ խնդիրը, տեսեք, ես բազմիցս եմ 2016 թվականի իրադարձություններին անդրադարձել, բայց 2016 թվականի իրադարձությունների կարճ նկարագրությունը հետևյալն է։ Համանախագահները ներկայացնում են բանակցային փաթեթ հունվարին, որտեղ ասվում է, այսինքն որ իմաստն է, որ Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղը միջանկյալ կարգավիճակ չի ունենալու, դա է, հայկական կողմը բնականաբար մերժում է, որից հետո, ներկայացումից երկու ամիս հետո տեղի ունենում ապրիլյան պատերազմը, որից հետո հուլիսին ներկայացվում է երկրորդ փաթեթը, որտեղ արձանագրվում է, որ էլի Ղարաբաղը միջանկյալ կարգավիճակ չի ունենալու, հուլիսին ներկայացումը, օգոստոսին ներկայացումը երրորդ փաթեթը, որտեղ ավելանում է նոր կոմպոնենտ բանակցային այդ թղթերին, ավելանում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծ, ինչը նշանակում է, ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, 2017 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը ՀՄԿ-ի տված հարցազրույցում մի այսպիսի նախադասություն ասում, ասում է, Ղարաբաղի կարգավիճակը որոշելու է միջազգային հանրությունը, հենց սա նկատի ուներ Լևոն Տեր-Պետրոսյան մեծ հավանականության, որովհետև այսինքն Ղարաբաղի կարգավիճակի հարցը ըստ էության 16 թվականին դրությամբ դուրս է եկել ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով տեղի ունեցող բանակցությունների տիրույթից, հարցը դուրս է եկել, չկա այդ հարցը, այդ հարցը այլևս միջազգային հանրությունը պետք է լուծի, բայց միջազգային հանրությունն էլ պիտի լուծի մի քանի անառարկելի սկզբունքների շրջանակում, որ Ղարաբաղում 88 թվի դրությամբ եղել են ադրբեջանցիներ, հնարավոր չի այդ ընկալմամբ, իրանց ընկալմամբ, նաև ադրբեջանցիներ, հա, իհարկե, որոնք հեռացել են, միջազգային հանրության ընկալմամբ հնարավոր չի այդ հարցը հասցեագրել առանց Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիների իրավունքների պաշտպանության, եւ ըստ էության բանակցային փաթեթում այդ ամենին չկա, ես դրա մասին մի քանի անգամ խոսել եմ, եւ մադրիդյան սկզբունքներում էլ կա, եւ այստեղ կարգավիճակի հետ կապված իրադրությունը հենց այդպիսին է եղել, դա է ամբողջ ճշմարտությունը, բայց էլի եմ ասում, ինչ էլ որ մենք ասում ենք, այդտեղ չի եղել տարբերակ, որ նույնիսկ մեզ համար ընդունել տարբերակը, ադրբեջանցի հա ինձ համար ընդունելի է, Սերգ Սարգսյանը էս ամբյոնից է ասել, իրանք իրանց հայտարարություններին թող հետևողական լինեն, այսօր ներողություն ժամանակը ընդհատվել է, բայց ասում է 2019 թվականին, բայց ո՞նց եղավ, որ դուք թակարդն ընկաք, թակարդն ընկնելն էլ ի՞նչն է, որ մի հատ բանակցային փաթեթ է հայտնվում, որտեղ արդեն ակնկալվում է ոչ թե փուլային տարբերակով տարածքների հանձնում, այսինքն էլի փուլային տարբերակը, բայց Հայաստանից ակնկալվում է, որ 7 շրջանը արդեն հանձնվի Ադրբեջանի, Սերգ Սարգսյանն ասում է, ո՞նց եղավ, որ բան եղավ, թակարդի մեջ ընկաք, մենք թակարդի մեջ չենք եղել, այդ թղթում արձանագրվել է այն, ինչի մասին անոնսը արեց Սերգ Սարգսյանը Սամբյոնից, դա իր վերջին բանակցությունների արդյունքն է եղել, որովհետև 2019 թվի դրությամբ մենք բանակցություն սկսած էլ չենք եղել, 2019 թվի դրությամբ երբ որ այդ բանակցությունը, այդ փաստաթուղթը մեր սեղանին դրվել է, մենք այդ պահին հլը բանի բովանդակային բանակցությունների մասին չենք խոսել ընդհանրապես,
Սա է ամբողջ ճշմարտությունը։ Այսինքն, հա, կարող ենք այսօր ասում ենք կարող ենք կանխել պատերազմը։ Կարող ենք կանխել պատերազմը, որը որի արդյունքում մենք կունենայինք այս նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Այս նույն վիճակը բոլոր հարցերը, բոլոր նրբություններով։ Ախր բաներ կա, ես հիմա չեմ կարա հրապարակային ասեմ, որովհետև դրանով մեր ապագա բանակցությունները կվնասեմ։ Բայց այո, մեղրիի տարբերակը, 16 թիվը, փուլային ու փաթեթային, ձեր ասած հարցի 98 թվին դրանք իշխանափոխություն արին, ասեցին, որ փուլային տարբերակով չի կարելի հարց լուծել եւ այլն եւ այլն եւ այլն, 2018 թվականին Սերժ Սարգսյանը ժառանգություն է թողել մի փաստաթուղթ, որի վերնագիրն է «Ապերվում этапе и о дальнейших шагах Нагорно-Карабахского урегулирования»։ Սրանով ամեն ինչ ասվում է։ Այն դետալների մեջ պետք չի շատ խորանալ, որովհետև դետալների մեջ այն մարդիկ, որոնք նրբությունները ամբողջ ծավալով չգիտեն, կխճճվեն, կբան կանեն։ Այս երկու վերնագրերը լրիվ ամբողջ պատկերը տալիս են։ Արձագանք։ Հա, իմ իջայելուց, բայց ես տեսնում եմ, ես այս մասին ասել եմ հարգելի գործընկերներ, այս թվում այս դահլիճում, բայց երևի չէ, բայց երևի ես նկատի ունեմ տեղեկատվությունը պետք է նույն անընդհատ կրկնել, որ ընկալվի, թե ինչի մասին է խոսքը։ Խնդրեմ, պարոն Աղազարյան, համեցեք ձեր հերթին։ Շնորհակալություն։ Նախ, պարոն վարչապետ, վերջին